Ամբողջական այսօրերին կրկին ակտուալ է Վերին Լարսյանց եկեղեցի թեման եւ մեր ներկողները գործարանները հանդիպել են ունենում։ Մի վերջո երբ կարող ենք խոսել Լարսյանց եկեղեցի հանդիպների բացակայության մասին եւ կարծուք այլ ընտրանք Լարսի համար։ Ձեր առաջին հարցը, թե երբ կարող ենք խոսել Լարսի Հանցակետի անխափանության մասին, փոքր բարդ հարց է, ինքը ավելի ոչ թե մեկ հարց է, այլ մի քանի հարցերի լուծման հետևանքով կարող է դա լինել, ընդ որում ոչ ամբողջությամբ, անգամ այդ պարագայում, որովհետև Լարսի Հանցակետը իր աշխարհագրական դիրքով այնպիսի վայրում է գտնվում, որտեղ որ շատ լուրջ ինժեներական աշխատանքների հետևանքով կարող է այդ խնդիրը լուծվել։ Սա մեկ։ Երկրորդի մասով Լարսին փաստացի այլ ընտրանք բացի օթային ճանապարից, որը որ բնականաբար թանկ է եւ մեր վերնափոխադրողները հիմնականում չեն օգտվում, մյուս տարբերակը կարող է լինել ծովային փոխադրումները։ Իսկ ծովային փոխադրումներ Հայաստանը կարող է իրականացնել Լաստանավի և կամ կոնտեյներների միջոցով, կոնտեյներանավերի, կոնտեյներատար նավերի միջոցով։ Սա կարող է հիմնականում որպես այլ դրանք մի փոքր հարցին լուծում տալ։ Եվ այսօր մամուլը գրել էր, որ տեղափոխումների գները բարձրացել են, կարծես թե ներկրողների համար Հայաստան, դուք ինչ տեղեկատվություն ունեք և սա արդյոք ավելյալ ոչնչով չի լինի։ Ես չունեմ նման տեղեկություն, եթե կա այդպիսի դեպք, որ բարձրացել են գները, իրանք բեռնափոխադրումներով զբաղվում են մասնավոր ընկերությունները և գինը որոշում է շուկան։ Այսինքն, եթե հիմա ձմեռային սեզոնին մենք գիտենք, որ նաև պոտենցիալ դժվարություններ է և այլն, այնտեղ ես կարծում եմ, որ բիզնեսը այդ կարգավորումները սակագների մեջ ինքն է մտցնում և այդ կարգավորումները տալիս։ Բեռնափոխադրող ընկերություններից, խոշոր ընկերություններից մեկը ղեկավարը կարծիք է հայտնել, որ Լարսի այդ ընտրանք կարող է լինել հարավային Օսեթիայի ճանապարհը։ Իրատեսական եք համարում։ Անկեղծ ասած, ես այդքան էլ իրատեսական չեմ համարում այդ ճանապարհի բացումը, որովհետև այդ ճանապարհի բացումը կախված է մեր երկու բարեկամ երկրների հարաբերություններից, որոնք որ ցավոք սրտի ներկապահին չեն փայլում իրենց պոզիտիվությամբ, և դա մի փոքր ոչ թե դա Հայաստանի հենց անմիջական հարցն է, որ Հայաստանը ինչ-ինչ քայլեր ձեռնարկի, այլ դա կոնկրետ վերաբերվում է մեր երկու բարեկամ երկրներին, որոնք որ խնդիրներ ունեն, և այդ խնդիրը լուծվելու է միմիայն իրենց հարաբերությունների բարելավման շրջանակում։ Ամբողջանալով Հայաստանյան դեկապտանորակարգի, երեկ երեկվանից ձեր խմբակցությանը մեղատվում են նախկին ավանդույթներ շարունակելու և հողթանում հարցեր լուծելու մեջ, չմարմացնելով դուք ինքներդ երևի հասկացեք խոսքի ինչի մասին են, ինչ եք կարծում հողթանիրով հարցելու տեղ հարաբերությունները հարցելու տեղի թե ոչ և արդյոք շարունակում են նախկին ավանդույթները։ Եթե դուք նկատի ունեք, եթե ճիշտ հասկացա, նկատի ունեք մեր խմբակցության ղեկավարի և մեր գործընկերոջ Վարդան Աթաբեկյանի միջադեպը, դա շարքային, այսպես ասած, փոքր կենցաղային կոպիտ ասած միջադեպ էր, որը որ զուտ ընդհանրապես երկու ընկերներ, երկու գործընկերներ մի փոքր տոնայնություն են իրենց վրա բարձրացրել և այդտեղ հարցեր լուծելու խնդիր ընդհանրապես չի եղել։ Ես ինքս ներկա գտնվեցի դրանից հետո այսպես կոչված զարգացող իրադարձություններին, այնտեղ մտնորդ թե ջեր, հումորային, թե լավ դեմ չպարցր, ես խոսեցի, ես մի գուցեի պետք է այսպես չպատասխան, այսինքն ստեղ մենք հարցեր չենք լուծում, առավել ևս մեր խմբակության ներսում նման պահելաձև, նման քաղաքականություն չի վարվում և մենք մեզ համար անընդունելի, այսինքն այն ինչ որ դուք նշում եք։ Նման բան տեղի չի ունեցել, եղել է մի փոքր միջադեպ, այնուհետև մեր խմբակցության ղեկավարը քարտուղարը կներեք տվել է պարզաբանումներ, տվեց պարզաբանումներ լրագրողներին, ամբողջությամբ ներկասեց և ես հավաստիացնում եմ, որ այն ինչ ասել է, դա ամբողջությամբ իրականությունն է։
եւ 3-2 խորհրդանում այսպես ասած էջեր հաշվի առնելով մեծամասնության եւ ընդդիմության ճակերտավոր հակամարտությունը, ինչը հիմնականում հասարակական թեմային է վերաբերում, դուք ձեր ելույթների դեպ, եթե չեմ սխալվում, դրա մասին խոսեցիք, ինչու ամեն դեպքում մեծամասնությունը պոռթկաց եւ որոշեց արձագանքել ընդդիմության տեսեք, ուրեմն Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության անդամ Գևորգ Պետրոսյանը, ով աչքի են գնում ժամանակ առ ժամանակ ինչ-որ անհեթեթ նախագծերով և օրինագծերով, ինչու եմ ասում անհեթեթ, որովհետև նա բերում է նախագծեր, որոնք որ փաստացի ներկապահին, այսինքն այդ իր բերած նախագծի ընդունումը ոչինչ չի տալիս, որովհետև մենք արդեն փաստացի ունենք գործող այդ կարգավորումները, դա սահմանադրությունը եւ այլ օրենսդրական ակտերով։ Հիմա նա եւս իր հերթական անհեթեթ նախագիծներ բերը, որով որ փորձում էր, որի ներկայացնելու ընթացքում նա անձնավորեց և փորձեց, իհարկե ես վստահ եմ, որ չգիտակցելով, ուղղակի իր լեզուն մտքից առաջ ընկնելով, ինքը փորձեց վիրավորել մեր ընտանիքներին, այսինքն այն մարդկանց ընտանիքներին, որոնք որ այդ նախագծին պետք է այսպես կոչված դեմ քվեարկեն։ Եվ դրանից հետո բնականաբար, եթե այդ գործընկերային մտնոլորտը ինչ-որ մեկը ուզում է, փորձում է վերածել անձնականին, ապա պետք է ստանա 4 հակահարված, եւ ես ասեմ, որ բավականին մեղմ են ստացել այդ հակահարվածը, համեմատած իր արտահայտած մտքի, որ ինքը փորձում էր, հա, ամբողջ մի խմբակցության կամ առհասարակ մարդկանց անձնավորած ինչ-որ օրինակներ բերել, եւ մյուսը այդ նախագիծը նորից եմ կրկնում, ընդհանրապես իր վերած նախագիծը չի կիրառվել Հայաստանում, չի կարող կիրառվել, որովհետև թե սահմանադրությունն է արգելում, հա, ինչ-որ այդ մարդկանց ամուսնությունները նույնասեռ կամ ինչ-որ որթեգրել եւ այլն, այսինքն այնտեղ կան ամբողջական կարգավորումներ, որը որ ներկայացրեց մեր պետաիրավական հանձնաժողովը, եւ դա տեղին չէր։ Նա ուղղակի հերթական անգամ փորձում է քայլ անել, իր բոլոր գործունեությունը, որ իր հետևեք, հիմնականում դրան է միտված, որ ինքը փորձում է քայլ անել, այսպես կոչված ինքը տղայական կերպարը իրեն որդեգրել, եւ փորձում է հասարակությանը ներկայացնել, որ տեսեք, ես ձեր ավանդապաշտ հասարակության մեր պաշտպանն եմ, ազգային ժողովի ներկայացուցիչն եմ, իսկ այս մեծամասնությունը խարխլում է ավանդական հիմքերը, այնինչ նա ընդամենը մանիպուլյացիաներով է զբաղված եւ ուրիշ ոչինչ, եւ ինքը չի կարող լինել նաեւ այդ կերպարի մեջ էլ ինքը ծախողում է, որովհետև արհեստական է վերցրել այդ կերպարը։ Բացի Գևորգ Պետրոսյանը արտախոսում է ամուջերներ կարծիքով, որ դա ենթադրություն է, դա ենթադրություն է, գիտեք ինչ, որ Ստամբուլյան կոնվենցիան մեզ ընդունելու մեջ նաև մեղադրում է ՀՀԿ-ն, որոնք որ փաստացի ստորագրել են, որոնք որ փաստացի այդ կոնվենցիան դրել են շրջանառության մեջ, եւ 3 տեսանյութ է տարածվել, որտեղ որ իրենց կառավարության ժամանակ է այդ կոնվենցիան ընդհանրապես շրջանառվում, եւ մենք առաջին անգամ Ստամբուլյան կոնվենցիայի մասին լսել ենք ՀՀԿ-ի օրոք։ Սա մեկ։ Ու այստեղից արդեն ինձ սա միայն հերիք է, որ եթե մեզ ՀՀԿ-ն մեղադրում է Ստամբուլյան կոնվենցիա ընդունելու մեջ, որը որ իդեպ ընդհանրապես դեռ չկա մեր օրակարգում, ապա արդեն սրանով ամեն ինչ ասված է։ Ես կարծում եմ, որ գոնե բարեբախտաբար մեր հասարակության լայն զանգվածները հետևում են եւ տեսնում են, թե առհասարակ ովում ինչի մեջ է մեղադրում։ Սա մեկ։ Եվ երկրորդը, մեզ նաեւ մեղադրում են, որ մենք հայոց լեզվի նկատմամբ ոտնձգություններ ենք իրականացնում։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Խոսքը հետևյալի մասին է. Բուհերում նախարարությունը թույլատրում է բուհին, որպիսի ինքը ընտրի, քանի ժամ, ինչ տևողությամբ առհասարակ լինի, թե չլինի հայոց լեզվի առարկայի դասավանդումը։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ եթե
ինչ որ մարդ սովորում է ֆիզիկայի ֆակուլտետում եւ իրեն առհասարակ ծանրաբեռնել անընդհատ հայոց լեզվով, բուհը կարող է նպատակահարմար չհամարել եւ այդ մարդը մասնագիտանա միմիայն ֆիզիկայի մեջ, ընդ որում այդ նույն ֆիզիկան դասավանդվում է հայոց լեզվով։ Այսինքն սա նույնպես կոնտեքստից կտրում են մի հատված, բերում են եւ սարքում են այսպես կոչված, ինչ որ մեծացնում են եւ ուզում են սարքել մի մեծ պատմություն, որը ամբողջությամբ հիմնված է կեղծիքի, ստի եւ ամբովանդակության վրա։